Pan nun hod je vortu jer sur poku ome. Esor mi kani tevet pet kan tercenk avetanits. Kani vor vaga avetman tonne linelu mi poker khosenk astvatsamor masin kam en depkeri masin vore ներառված է աստվածաշնչում ավետարանի մեջ առաջին թերցումը պետք է կատարենք ուրեմն Մաթեոս ավետարան 12-րդ գլուխ 46-րդ տնից մինչև 50-րդ տները հանուն հոր եւ որդու եւ սուրբ օգու ամեն մինչ ինքը Հիսուսը ժողովրդին կխոսեր իր մայր ու եղբայրները դուրս կանգնած էին Եվ ուզում էին իրեն հետ խոսել։ Մեկը իրեն ասեց. «Ահա քո մայրդ ու եղբայրները դուրս է կանգնած են։ Եվ ուզում են քեզ հետ խոսել»։ Նա էլ իրեն ասողին պատասխան տվեց ու ասեց. «Ո՞վ է իմ մայրս և ովքեր են իմ եղբայրներս»։ Եվ իր ձեռքերը դեպի իր աշակերտները երկարեցնելով ասեց. «Ահա իմ մայրս և իմ եղբայրներս»։ Վարսնզի ով որ իմ երկնավոր հորս կամքը կկատարե, անիկա է իմ եղբայրս, հույրս ու մայրս։ Եվ մյուս տեղը պետք է ընթերցենք, Հուկաս ավետարան 8-րդ գլուխ, 19-21-րդ տները։ Նրա մայրն ու եղբայրները իրեն եկան, բայց բազմությունեն չէին կարողանում նրա մոտ գնալ։ Անոր իմացուցին ասելով, «Քո մայրդ ու եղբայրները դուրս է կանգնած են և քեզ տեսնել են ուզում»։ Անիկա պատասխան տալով ասեց նրանց, «Իմ մայրս ու եղբայրներս նրանք են, որ Աստծո խոսքը կլսեն ու զանիկա կկատարեն»։ Ավետարանում ուրեմն շատ հետաքրքիր տեղեր ենք հանդիպում աստվածամոր կյանքի հետ կապված և շատ անգամ շատ մարդիկ հայ առաքելական եկեղեցուն մեղադրում են մարդուն պաշտելու մեջ կամ չգիտեմ նկարապաշտության մեջ բոլորը գիտեք որ մեր բոլոր եկեղեցիներում խորանում մանավանդ հա դրված է աստվածամոր պատկերը մանկան հետ Հիսուսի հետ հա Եվ այդ պատկերից միշտ ներև ի՞նչն է դրված խաչը։ Այսինքն այն մարդիկ, ովքեր անտեղյակ են և երբևիցե մեզ մեղադրում են, որ մենք կուրքեր ենք պաշտում, ասում են այդ նկարը մարդու շինած ձեռի գործ չի, բա դուք ինչ եք գնում այդ խաչքարը պաչում, ինչ եք գնում այդ նկարը պաչում, չէ՞ որ նկարի առաջ խոնարհվում, դուք կուրքեր եք պաշտում։ Եվ մենք այս մարդկանց շատ համարձակ և վստահ ասում ենք, որ դա դու ես այդպես տեսնում։ Մենք այդպես չենք նայում, ինչու, որովհետև մենք հասկանում ենք մեր արածի իմաստը և մենք երբեք նկարի չենք պաշտում կամ ինչ-որ մի փայտ առարկա և այլն չենք դարձնում մեզ կուրք կամ նշան, հա? Աշխարհում միակ բանը, որ պաշտելի է համարում հայ եկեղեցին, որ Քրիստոսին խաչալը և խաչը նույնացնում է սիրելիներ, սա միանշանակ է ավետարանովը, գիտեք ինչու, որտեղ հիշում եք ինուխտի մեջ գրված էր, որ զոհասեղանը սրբացնում է զոհը, և ոնց կար այդ սեղանը զոհը սրբացնի, եթե Հիսուս այդ զոհն էր, հա, կատարյալ զոհը, որ Աստված ուղարկել էր, ի՞նչ է լինում, զոհասեղանը ի՞նչ է դառնում, սիրելիներ, խաչը, և մենք պաշտում ենք մեր Աստծուն, բայց միևնույն ժամանակ խաչը, որ մի ժամանակ անարգանքի գործիք էր, մի ժամանակ ամոթանքի համար էր, մի ժամանակ սատանան այդ խաչի վրա բոլոր մարդկանց մերում հերթով սպանում էր, և հանկարծ հայտնվում է Աստծո որդին Հիսուս Քրիստոս արդարը, և այդ խաչի վրա թափվելով իր արյունը ինչ է լինում, խաչը ինչ է դառնում, սիրելիներ, սրբանումը։ Այդ նույնը նա, որ մենք պիղտ կմնայինք, եթե Քրիստոսի արյունով ինչ չլինենք, սիրելիներ, ասմա դու Քրիստոսի արյունով մաքրվեցիք, ում վրա է այստեղ Քրիստոսի արյունը թափվել, բոլորից վրա, բայց հավատքով այս բանը եղել մեր հետ, Քրիստոսի նյութական արյունը իմ ու քո վրա չի թափվել այդպես, բայց հավատքով թափվելը, մենք Քրիստոսի արյան տակ ենք, այդ պատնեշի տակ ենք, սիրելիներ,
Բայց այդ նյութական խաչը, որ իր մեջ է զորություն ունի, մենք տեսնում ենք, չէ՞, եկեղեցու ավանդությունը պատմում է շատ սքանչելի դեպքեր Քրիստոսի խաչի գյուտեն, չէ՞, մենք տոնում խաչի հայտնագործման գյուտը, որն է սիրելիներ, որ պատմությունը պատմում է ավանդությունը, որ մեռելին, դիակին տանում են, թագուհին, երբ որ այդ տեղը, որտեղ խաչափայտերն են լցրած եղել, քանդել է տալիս ու երեք հատ խաչ է գտնում։ Հիմա հարցը, ո՞նց իմանան, որն է Հիսուսի խաչը, ի՞նչ է անում, այդ մահացած մարմինը հերթով բոլոր խաչերի վրա դնում, այև այն խաչին, որ դրվում այդ դիակը, այդ մեռելը հարություն է առնում։ Մենք տեսնում ենք, որ անգամ այդ նյութի մեջ, ինչի վրա, որ կենդանի Աստծո արյունն է թափել սիրելիներ, մեծ զորություն ունի սա։ Եվ միակ պաշտելի բանը, որ ամեն նկարից վերև էլ ինչն է խաչը, մենք շատ համարձակ կարանք երկրպագենք, խոնարվենք խաչի առջև։ Եվ ի վերջո, եկեղեցու մեջ այդ ինչ, որ դրված է սիրելիներ սրբանկարները, մենք հիշենք, այդ եկեղեցու գմբեթին ինչն է դրված, խաչը, ու մենք որ երկրպագում ենք, այդ նկարին չենք երկրպագում, խաչի առջև, Աստծո առջև ենք մենք երկրպագում։ Երբեմն մարդիկ այնքան մարմնավոր են, տեսնում են մենակ նյութը, եվ շատ մարդիկ էլ կան, այո, հենց այդ նյութն են պաշտում, իրոք կուրքեր կան շատերի համար, օրինակ կաթոլիկ եկեղեցում օրն այսօր մարդիկ կան, որ աղոթում են հենց Աստվածամորը, բայց հայ եկեղեցին երբեք չի աղոթում Աստվածամորը հատուկ, այլ Աստվածամոր բարեխոսությունն է խնդրում սիրելիներ, համայն սրբերի բարեխոսության հետ մեկտեղ, հա, եւ մենք Աստվածամորը մեծարում ենք, ոչ թե պաշտում ենք կամ չգիտեմ ինչեր են կանում, հա, եւ այս բանի մեջ հայ եկեղեցին շատ զգուշավոր է, որ պաշտելու ոչ մի մարդ չկա աշխարհում, միակ մարդով է Հիսուս Քրիստոսը սիրելիներ, եւ այս բանը պետք է մեր կյանքի մեջ հստակ լինի, բայց ով Աստվածամայրը սիրելիներ, մեր պաշտած Աստծո մաման, մեր մայրիկն է, Սուրբ Գույս Աստվածածինը, եւ ավետարանի այս ընթերցանությունը, որ մենք միասին ընթերցեցինք, ինչ էր լինում, Հիսուսը ժողովրդի առջև ինչ էր անում, խոսում էր, եւ հանկարծ մոտենում են մայրը եւ եղբայրները, դուրսը կանգնած եւ ուզում են խոսել Հիսուսի հետ, բազմությունը այնքան շատ է լինում սիրելիներ, որ իրենք չեն կարողանում գնան ներս եւ չեն կարողանում Հիսուսին հետ մոտենան խոսեն, եւ ինչ որ մեկի միջոցով տեղյակ են պահում այս բանի համար։ Մենք տեսնում ենք, որ այսօր շատ եկեղեցիներ կլինեն, շատ քրիստոնյաներ կլինեն, կարծես թե ավետարանի մեջ չեն ուզում հասկանան Աստվածամոր դերը, եւ այս տեղերից մեկը, որը մենք ընթերցեցինք, իրանք շատ սխալ են մեկնաբանում, սկսած Հիսուսի ծնունդից, վերջացած այլ դրվակներով, նրանք ասում են, ով այդ կինը, որ դուք այդքան մեծարում եք կամ այդքան սիրում եք, հասարակ մարդ է, էլի, բայց շատերը չեն հասկանում։ Այսօր հայ ընտանիքներում մի հետարքիր բան կա, օրինակ տղաները այդ պատասխանատվության զգացումը տղաների մեջ շատ մեծ է, ասում են մամաս սրբությունն է մեր տան, մամաս, մամային բան չասեն, չէ, բայց այսօր որ մի տղան կթողնի մտնես իր Աստուն ու այդ տղուն դու սիրես, հարգես, բայց իր մորը անպատվես, եկտա աշկտ կհանի, ասի չէ, հասկացա, եկել ես մեր տուն, մամայիս չես սիրում, ինձ ինգեր ես ասում, որ դու իմ ընկերն ես, ոչ մի հայ տղա կներեք իրա թասիբին, չի գա, որ ինքը այդպես բաներ անի, կամ ես գամ քեզ սիրեմ, քո մամային անարգեմ, ոնց կարա սենց լինի, եւ շատ տղաներ էլ այսօր հակառակ բաներ են անում, անարգող չկա դրսից, իրանք են ներսից իրանց ծնողներին, իրանց մամաներին անարգում, թե իրանց խոսքով, թե իրանց ապրած կյանքով, գործով եւ այլն։ Երբեմն իմ կյանքում դեպքեր ա լինում, որ երիտասարդական միջավայրների մեջ խնջույքներ ա լինում, եւ շատ անգամ, որ հրավիրում են կամ առիթներ ա լինում մարդկանց հետ հանդիպելու, գնում ենք խոսելու, եւ այդ մարդիկ առաջի բանը, գիտեք, սեղանում որպես իշխող մի երևույթ կամ ծես, ի՞նչ նա, օղի խմելը, ոչ թե ուտելը կամ ինչ-որ բան, այլ հատուկ օղի խմելը, եւ այդ օղին ոչ թե ուղակի խմես, այլ հատուկ բաժակաճար պետք է լինի եւ այլ, գիտեք, բոլորի ընտանիքներում, եւ մի այսպիսի կենաց կա, որ պետք է իրանք խմեն մամայի կենացը, դա մի այնպիսի կենացա, որ դու վերջ իրավունք չունես, ուզում ես հիվան բերի, ով ուզում ես եղի, դու պետք է խմես, ես էլ ասում եմ ոչ, եթե դուք ես դարը ջրով եք ձեր մամային հարկում, այդ կենաց ասողների մեջ, հետո առիթ եղան, գնացինք շփվեցինք, տեսանք, որ ինքը լավ էլ բաժակաճառը ասում, մամայի կենացը, տղեկ ջան սրբության կենացը, գնում ես այդ տղուտուն
մեկը ասում է, աղջի մամա, չգիտեմ ինչ, ինչ գիտես մոր գլխին անումը, բայց սեղանի վրա իր անգերները գիտեն, որ արա ես ինչ տղա ես, ինչ թասի բուն ես, ոնց է իր ամորը սիրում, դարը ջուրում մեջ էլ գա, իր ամորը շատ կսիրի, հետը դարը ջրի զորությունը կորի, իր աշկին միատ պարը ջադու է, ինչ մամա։ Մեր այս երրորդ հարգ երբ որ տակ է լինում, մենք ծնողներին չէ, թուրքերին էլ ում ասես սիրում ենք։ Բայց այս երրորդ հարգից տակությունը իշնում է առաջի հարգ կամ խորին տասնում ծնդում գնում է, արդեն մոռանում ենք, էլ ի՞նչ մամա, ի՞նչ ծնող։ Մեր եպաներից մեկը մի սքանչելի դեպք է պատմում, ամեն առիթին այս դեպքը պատմում եմ ես, երբ որ հանդիպում եմ այդպես մարդկանց, ասում են մանավանդ ամուսնացածները, ասում են մամա սրբություն է, բայց կինը պուպուշ չի, քխա, լավ չի, կնիկով է, մաման է սրբություն։ Այդ մեր եղբայրներից մեկը մի օր ասել է, այ տղա երեխեք ունես, ասել է, ինչի, ոնց չունեմ, երկու հատ գոյով հուսաթով տղա ունեմ, ասել է, այ տղա գոնե կամաց խոսա, ասել է, ինչի, ասել է, դու քո երեխեքի սրբությանն ես գտնում, քո կինը քո երեխեքի մաման է, վայ ասում է, չէի մտածել, հա որ մտածի։ Այսինքն մամաս լավն է, կնիկը քխա, լավը չի, բայց քո կնիկը այդ ով որ պուպուս չի, լավը չի, քո երեխեքի սրբությունն է։ Հետո այդ երեխեքդ կմեծանան, կներես, կասեն, հայրիկ ջան, հլա արի ստեմ երկու հատ աղաչապալ ախտան, ասեն, ես իմ սրբությանը քեզ գտնում դու։ Օրինակ, մենք երբեմն անմտածել բաներ ենք անում կամ մեր համար ստից մեծեր ենք սարքում։ Հետո ինչի համար այս բանը եղել, որպես ծնող, դաստիարակող, որպես մեծություն։ Այսօր շատ ընտանիքներում թե երիտասարդներ լինեն, թե ինչ, շատ ծնողների այդ հաշվի չեն առնում, որ խորհուրդ անեն, խոսան։ Հարցեր կա, որ երեխեն իր տան մեջ չի մոտենում իր ծնողի այդ անկեղծ կիսվի, անկեղծ իր դարդը պատմի, ինչի, որովհետև իր ծնողը չի հասկանում իրան։ Ինչ է անում, տեղին անտեղին իր վրա է խոսում, ամեն առիթից, չգիտեմ ինչեր ասում այդ երեխեն, կներեք, ուշտ է լինում, ամաչում է, քաշվում, ասում այ մարդ ծնողիս հետ չխոսան, որովհետև ինքը էս այն ինքը սկսի, թե ինչը կսկսի, այդ մենակ ինքը գիտի այդ երեխը։ Եվ մենք շատ անգամ սենց խոչընդոտ ենք լինում երեխաներին, երիտասարդներին, կամ շատ երիտասարդներ էլ արդեն մի տարիք է գալիս, որ ամեն մի երիտասարդ մտածում է ինքը տիտանական մտածելակերպ ունի, իր ծնողը հինավուրց ուղեղ ունի, իր ծնողը չի հասկանում այդ հարցը, ինքը հին մարդ է, ես էլ նոր մարդ եմ, շատ լավ հասկանում եմ։ Ես մի պահ ես գալի, իմ ծնողին բարձրաձայն չէի ասում այս բանը, բայց միշտ իր իմ սրտից մեջ նեղվում է, ասում է, լավ, ես իմ հերս, մերս ինչ են, էլ այսքան քյասի, որ մենք էլ ինչ-որ մի բանի տես չդառանք։ Իմ մեջ էի պահում այս բանը, չէի ասում։ Բայց մամաս պապաս միշտ պատմում են, որ իրանք երկուսն էլ ուսանող են եղե ու ոչ մի բան չեն ունեցել, պապաս մի հատ շոր ա ունեցել հակը ուսանող, գյուղից եկել ա քաղաք սովորելու, մամաս էլ 12 տարեկանից ա սկսել աշխատել նորից քաղաքում, երկուսն էլ իրար տեսել հավանել են, հետո տենց մի հատ սեփական տուն են սարքել, պապիկս շատ արագ քարից սարքել է, այդ կոմունիզմի ժամանակ գիտեք սեփական հայաթը ոնց էր, արագ սարքում մտնում էին մեջը, որ չգան քանդը, մի գիշերում մի հատ տուն են սարքում իբր, վերջը տենց մի հատ ինչ-որ ամանով, մի հատ գտալով իրար հետ հաց են գերել, սրոյից կոպիտ ասած ցենց սկսել են, ինչ-որ բաներ են, բաների են հասել, ու այդ բանը մաման, պապան միշտ պատմում էին մեզ, հետո երբ որ ես ասացի, հա լավ, այդ ի՞նչ բան է, էլի ոնց կարա մարդը չհասնի, հետո երբ որ ես ամուսնացա, տեսա, որ ես եմ ընկել նույն վիճակի մեջ ու ինձ հարց տվեցի, ասի Լևոն ջան, դե ծնողիդ էիր մեղադրում, դե տղա ես, հիմա դու մի բան արա, շատ հեշտ է, գիտես ծնողի վրա ամեն ինչ գցելը, դե հիմա դու եկել ես այդ տեղում, որտեղ մտածում ես ծնողը չի հասկանում, դե հիմա դու շատ լավ հասկանում ես, բարձրագույն ավարտ, բանակդ ավարտած, նորը ամուսնացել ես, դե գնա տենա, ինչ ես անում։ Ու երբ որ ես գնացի այդ տունը, ես էլ ոչ մի բան չունեի, ոչ մի բան չկար այդ տան մեջ, բայց ես մի բան ունեի, այդ ժամանակ արդեն ես, որ մեղա եկել, ես արդեն Աստված ունեի կյանքի մեջ, ես գիտեի, որ իմ Տերը ինձ չի լքելու, ինձ չի թողնելու։ Իմ ծնողներն էլ իրանց հավատք ունեցել են, անշուշտ այդ բանը միշտ ասել են, Աստված կա եւ այլն, հա, բայց այն կենթանի խոսքը, որ ավետանով մենք կարայինք նեղությունները համբերեինք, ավետանով մեկս մեկին մխիթարենք, այս բանը չկար մեր տան մեջ։ Բայց մի բան, որ ես տեսել եմ էլի ծնողներիս մեջ իրար հանդեպ վերաբերմունքը, սերը եւ այլն, սա ուրիշ բան է, ամեն մեկս ինչ-որ ձևի մեր ընտանիքներում դաստիարակում է, բայց փաստը սա է, որ մենք
միշտ երբեմն ծնողներին ենք մեղադրում, բայց հետո նույն բանը ու ավելի շատ ձևով կամ բաց ձևով մենք ենք անում մեր կյանքի մեջ։ Եվ տեսնում ենք, որ Մարիամը, երբ որ գալիս են եղբայրների հետ միասին, շատերը ասում են, ովքեր են այս եղբայրները, եւ մեղադրում են, որ Հիսուսից հետո Մարիամը Հովսեփից նորից եղբայրներ ունեցել։ Սա ուղղակի անհեթեթություն է, եւ սա ավետարան չի, սիրելիներ։ Եթե մեկը կգտնվի աշխարհում, որ կասի Աստվածամայրը Հիսուսից բացի Էլիա երեխա ունեցել, իմացեք, որ սա ավետարան չի, սա մոլորեսնող է, որը հայտնվել է, որ մեր ուղեղները մեր հավատամքը բանան։ Ինչ գիտենք, ավետարանն է ասում, ասում է կույս Մարիամ, վերջ արդեն, Հիսուսն էլ որ ծնվել է, Մարիամը կույս է մնացել, ինքը չէր կարել երեխա ունենալ։ Եվ այս բանի մեջ մենք շատ զգուշավոր պետք է լինենք, եւ շատ չակերտավոր եղբայրներ ասում են, հենա գրած է, բա եղբայրներ, այո, եղբայրներ, կարան լինեն իրա հարազատը, բարեկամները եւ այլն, այդ եղբայրների մասին է խոսքը։ Բայց ինչն է հետաքրքիրը, սիրելիներ, տեսնում ենք, որ մեկը գալիս է Հիսուսի մոտ այդ նեղ իրավիճակի մեջ, որ Հիսուսը ուսուցանում է, եւ գալի ասում է, քու մայրդ ու եղբայրները դուրս է կանգնած են եւ ուզում են քեզ հետ խոսել։ Նայել իրեն ուղարկողին, պատասխան է տալիս ու ասում, ով է իմ մայրս եւ ովքեր են իմ եղբայրներս։ Երբ որ այս տեղերը կարդում ենք, մեզ թվում է, թե Հիսուսը անարգում է իր ամորը, ով է իմ մերը, որ ով է իմ եղբայրները։ Մենք հայերս մեր մշակութային ընկալում ունենք, բայց Հիսուսի ժամանակ մի հետարքիր կորսելա ձև ա եղել, մշակույթ ա եղել, օրինակ, որ Հիսուսը, հիշում եք, մի տեղ էլ, որ առաջի հրաշքը պետք աներ, Աստվածամայրը հենց մոտենում, ասում ա, ով կին իմ ժամանակը ասած չի, այսօրվա մեր հայերը այդ ով կինի մեջ, պաս, այս կպաղ Աստվածամորը, վիրավոր ես, նշանակում է ինքը ստից կին էր, որ ասեց ով կին, ըտես բան չկա, այդ ժամանակվա խոսակցության մեջ դա շատ նորմալ ձև էր դիմելու մարդու։ Մենք երբեմն մեր մտածողությամբ, կամ օրինակ հիմա մեր մշակույթի մեջ, տեսեք, որ մեկին ասում ես, արի գնանք հաց ուտելու, հո ցամաք հաց չես տալի այդ մարդու, մի բառ չի ասում, հաց ուտել, հասկանում ենք, որոշ իր հետ ամեն ինչը, հա, այդ ժամանակ Հիսուսի ընկալման ժամանակ այդ մշակույթի մեջ մարդիկ այդպես կոպիտ չեն հասկացել, եւ ի՞նչ է նշանակում, որ ասում է, ով է իմ մայրս եւ որոնք են իմ եղբայրներս։ Այս խոսքերը ասելով Հիսուսը իսպար իրա մորից եղբայրներից չհրաժարվեց, սիրելիներ, ասում է, լավ, ովքեր են իմ մայրը եւ ովքեր իմ եղբայրները, եւ շարունակում է, իս ձեռքերը ցույց է տալիս այդ մարդկանց, եւ ի՞նչ է ասում, տեսեք, ահա իմ մայրս եւ իմ եղբայրներս, ասում են, հա, տես, իր ամորից հրաժարվում, ասում է, հեսա, սրանք են իմ մայրս եւ եղբայրներս, բայց չի հրաժարվում, տեսեք ինչ է ասում, որովհետեւ շարունակում է, ով որ երկնավոր հորս կամքը կկատարե, նա իմ եղբայրս, քույրս ու մայրս։ Հիսուս այս խոսքերը ասելով ինքը նորից եմ կրկնում, իր ամորը չանարգեց, ինչու, հարց տա, Աստվածամայրը հոր կամքը կատարես, թե չէ, այո, ով էր, որ խոնարհվեց, ասեց, ես քո աղախինն եմ, Տեր, մինչև իր կյանքի վերջը Աստվածամայրը իր հոր կամքն է կատարել։ Հլը նայ, Հիսուսը այդ որ ասում է, հո չի ասում, որ Աստվածամայրը վերջ արդեն դադարեց, իմ մամաս արդեն այն մարդիկ են, ովքեր լսում են Աստծո խոսքը, ոչ, Աստծո խոսքը եւ Աստվածամայրը միշտ պահել է, միշտ խոնարհ, հիշում եք, դեպքեր էր կատարվում Հիսուսի հետ, ինչ էր անում, ինքը այդ ամեն ինչը իր սրտի մեջ գրում էր, խոնարհում էր Աստծո կամքի առջև, ամեն բանի մեջ, եւ հիշեք, ինքը մինչեւ այդ հղիանալն էլ առանձնացված էր Աստծո համար, իր մաման, պապան տարել, ընտրել էին այդ աղջկան, հա, տեսնում ենք, որ ծնունդից մինչև Աստվածամոր վերափոխումն էր, այս կինը միակ կինն է, որ մինչև խաչ գնաց, միակ կինն է, որ միշտ Աստծո կամքին ընդառաջ է գնացել, սիրելիներ, եւ Հիսուսը բնավ այս խոսքերը ասելով, սիրելիներ, ինքի նկատի չուներ, որ անարգեց իր եղբայրների կամ մորը, այլ ավելիով շեշտեց, ասեց, այ դուք եք կդառնաք իմ սիրելի մայրը եւ դուք եք կլինեք իմ սիրելի եղբայրները, եթե իմ մամայի ու իմ եղբայրների նման դուք եք Աստծո կամքը քնտրեք, կատարեք ու անեք։ Տեսեք, ուրեմն այսօր մեր սիրելիներ մի սքանչելի արտոնություն ա տրված, ամեն անգամ, երբ որ մենք Աստծո խոսքն ենք անում,
Ամեն անգամ, երբ որ մենք Աստծո կամքի մեջ ենք մնում, Աստված մեզ որպես ինչ է դիտում, իր մայր, իր եղբայրներ, իր քույր, հա? Հիսուսն է ասում. Ասում է, որովհետև նրանք, ովքեր երկնավոր հորս կամքն են կատարում, նա է իմ եղբայրս, քույրս ու մայրս. Ուրեմն ամեն մեկիս սա մեծ փոխում է սիրելիներ, որ մենք դառնանք Աստծո եղբայրը, դառնանք Քրիստոսի քույրը, հա, դառնանք իր մայրը, հա, ինչ առումով, որ Աստծո կամքը կատարելու մեջ մենք էլ միշտ պատրաստ լինենք ընդառաջ գնալու սիրելիներ. Որն է Աստծո կամքը? Հարցը այստեղ է, որն է Աստծո կամքը? Ուկասի մեջ մենք նաև կարդացինք, որ լսում կատարում է, հա, Աստծո կամքը. Բայց տեսնում ենք, որ ռոմեացիների ուղերձի մեջ մի շատ հետաքրքիր գաղտնիք է ասում մեզ. Ասում է, որ երկու-երրորդ գլուխ. Ասում է, որ որպեսի իմանաք, թե որն է Աստծո կամքը, և ասում է Աստծո կամքը բարին ու հաճելին կատարյալն է։ Բայց միչև Աստծո կամքը ճանաչելը երեք բան պետք է լինի։ Տեսեք ինչ է ասում հռոմեացիների 12-րդ գլխից պետք է ընթերցեմ. «Արդ աղաչում եմ ձեզ եղբայրներ, Աստծո ողորմությունով, որ ձեր մարմինները ընծայեք կենդանի զոհ, սուրբ Աստծոն հաճելի, որ է ձեր բանավոր պաշտոնը»։ Առաջին բանը, Աստծո կամքը ճանաչելու համար երեք բան պետք է անենք մենք։ Առաջինը, մեր մարմինները կենդանի զոհ ընծայենք Աստծուն։ Այսինքն, եթե այդ Աստված մեր համար մահացել է, այս երկրավոր կյանքի մեջ են մեր մարմինները ընծայենք Աստծուն, սիրելիներ։ Ասում է, ձեր մարմինները ընծայեք կենդանի զոհը, սուրբ Աստծո հաճելի, որ է ձեր բանավոր պաշտոնը։ Ասում է, ձեր պաշտոնը մինչև մեր մեռնելը, մեր երկրավոր պաշտոնը, այս մեր մարմիններն են Աստծուն ընծայել պետք է լինի։ Ոչ միայն մեր սիրտը հոգին, այլ մեր մարմիններն են պետք միշտ Աստծուն ընծայեն։ Երկրորդ, ասում է, մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով։ Երկրորդ բանը, կարևոր բան, չկերպարանվել այս աշխարհի կերպարանքով։ Այն մարդը, ում մեջ որ աշխարհի ցանկություններն են լիքը, այն մարդը, ով որ հենց կպած է այս աշխարհի հաճույքներից, չգիտեմ, ավելորդ զբաղմունքներից, հա, այդ մարդու մեջ այդ բաներն են իշխում։ Եվ ինքը երբեք չի կարա Աստծո կամքը ճանաչի։ Առաջինը մեր մարմինը ընծայենք, ընծայելուց հետո մենք չկերպարանվենք այս աշխարհի կերպարանքով։ Որն է աշխարհի կերպարանքը? Մեղքը, չարությունը, խաբելը, դուք ինձնից լավ գիտեք, հա, աշխարհի այս համակարգի հետ ախպերություն չանելը, աշխարհի վատ գործերի մեջ չխառնվելը, վատ գործերի հետ չընկերանալը, չար ընկերակցություններ չանելը, ինչ գրած է ավետարանում, ինչը որ հակառակ է, հա, Աստծո խոսքին, այս բանը աշխարհի կերպարանք, ցանկություն և սատանայի որոգայթը։ Աստված կոչ է անում, որ մենք չկերպարանվենք, թե արտաքինից, թե ներքինից աշխարհի կերպարանքի մեջ չլինենք։ Եվ ինչ ասում, երրորդ, ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, որպեսզի իմանաք, թե որն է Աստծո կամքը, որ բարին, հաճելին ու կատարյալն է։ Ուրեմն, երբ որ մեր մեջ քույրեր, եղբայրներ են գալիս և ասում են, «Այսինչ եղբայր ջան, այսինչ քույր ջան, աղոթք եմ անում ու չգիտեմ, Աստծո կամքն այս հարցը թե չէ»։ Որպեսզի մենք իմանանք այդ Աստծո կամքը թե չէ, երեք բան ես միշտ պետք է նայեմ ինձ։ Առաջինը որն է, հիշում եք, մեր անձերը միշտ Աստծուն ընծայած ապրեն, աշխարհի կերպարանքը չունենան և մտքով նորոգ։ Որն է մտքի նորոգությունը, սիրելիներ? Այս այ մտքի նորոգությունը։ Մեր միտքը միշտ սովոր է ուրիշ բաների, բայց ավետարանը միշտ, երբ որ կարդամ, իմ միտքը Աստված սկսում է փոխել։ Օրն այսօր ես իմացել եմ, որ եթե մարդու կյանքը պտի փրկեմ, սուտ պտի ասեմ, այսիք ճիշտ է, իմ միտքը ինձ ընդ էր սովորացրել այսքան ժամանակ, բայց երբ որ հանդիպեցի ավետարանի մտքին, ավետարանի խոսքին, ես տեսա, որ ես չպիտի կյանք փրկելու համար սուտ ասեմ, ես կարամ լուր մնամ, ոչ մի բան չասեմ, հա, տեսեք մտքի նորոգություն, մի փոքր տեսանկյուն, հա, մտքի նորոգության, ու շատ բաներ։ Այսօր շատ մեծերիս վատը գիտեք որնա, որ մենք մենակ սովորել ենք դպրոցում կամ ինստիտուտում, հիմա արդեն ամուսնացել ենք տուն, տեղ, երեխա, թոր, մենք դադարել ենք սովորելուց, այսի շատ վատ բանը։
մեր ուսումը միջև մեր մեռնելը պետք է լինի, քանի աչքերդ տեսնում ապտի կարդաս, քանի միտքդ աշխատում ապտի ամեն օր սովորես, զարգացնես քեզ, ոչ թե աշխարհի կերպարանքի մեջ զարգանամ, սիրելիներ, այլ հոգևոր կյանքի մեջ, հոգևոր բաների մեջ զարգանամ, հոգևոր բաներով մեր միտքը նորոգենք, ու ինչքան սքանչելի բան կլինի սա։ Ուրեմն այս երեք բաները երբ որ անենք, ասում եմ, երբ որ դուք այս բաները անեք, ասում եմ, այդ ժամ կիմանաք, թե որն է Աստծո կամքը, որ բարի է, հաճելին է ու կատարյալը։ Օրինակ, որպես երիտասարդ ընտրության հարց է լինում։ Շատ տղաներ ասում են, ոնց իմանամ, որն է իմ կյանքի կեսը, աղջիկը, որ իր հետ ամուսնանամ, շատ քույրեր էլ ասում են, որն է իմ կողակի եղբայրը, որ իր հետ ամուսնանամ, Աստծո կամքը ոնց իմանամ։ Մենք ասում ենք, ոչ մի տեղ այդպես բան գրած չի, ոչ մի հայրերի գրքում այդպես բան գրած չի, եկեղեցական ոչ մի գրքերում գրած չի, գրված է որտեղ, Աստվածաշնչում այնել էստեղ, Հռոմեացիների ուղերձում։ Ինչ է ասում, Աստծո կամքը բարին, հաճելին ու կատարյալն է։ Մի օր քույրերից մեկը եկավ, ասեց, ես այդ եղբոր այդ ուզում եմ, չգիտեմ, Աստծո կամքն է թե չէ, ասի, եթե Աստծո կամքը հիշի բարին է, երկրորդը որն է, հաճելին և կատարյալը, այդ բանը ինչը որ քո սրտի մեջ կա, պետք է այդ մարդու սրտի մեջ էլ դնի Աստված, ու դու կիմանաս, որ դուք իրար համար եք, բայց եթե դու ուզում ես այդ մարդը Աստծո առաջնորդություն չունի, միանշանակ իմացի, որ այդ չի։ Եթե երկուսն էլ աղոթք եք անում, քո սրտում դրված է այն մեկում, չէ, ուրեմն կամքի շարունակեք աղոթք անեք, կամ այդ ձեզ նշանա, որ ինչ-որ բան այն չի։ Եթե Աստծո կամքը հայտնվի, իմ համար էլ կլինի այն մեկի։ Միտեղ մի հատ քույր կար, չգիտեմ որ եկեղեցին է, այդ եկեղեցի, ով որ գնում է ջահել աղջիկ, այդ հովիվն է թե ով, կանգնում ասում է, քուր ջան, դու պետք է ամուսնանաս սրա հետ, այդ քրոջ կամքը ոչ հարցնում եմ, ոչ բան, կապ չունի, դու ես, ինչ ես, թողալ է լինի, այդ մարդը դու պետք է առնես, Աստծո կամքն է, որ դու առնես, ասում եմ, լավ, էդ այդ մարդը ասեց, բայց դու, սիրելի քուր ջան, աղոթ կարել ես, Աստված էլ այդ նույն բանը քեզ ասում, ասում չէ, իմ սրտում հեշտ չկա, որ այդ մարդուն առնեմ, բայց իմ ասածով պիտի դու էդի անես, տեսեք սա սխալ բանը, մենք կարանք խորհուրդ տանք մարդուն, լավ աղջիկա, բատա, լավ տղա է, ինչա, բայց վերջի խոսքը տվյալ մարդուննա, սա ուղղակի վերաբերվում ասենք ամուսնության ոլորտին, եւ ուրիշ շատ հարցեր էլ կան, աշխատանքի մեջ հարցեր է լինում, հոգևոր կյանքում է տարբեր հարցեր լինում, մենք այս բաների մեջ Աստծո կամքը իմանալու համար միշտ այս երեք պայմանները հիշեն, որոնք են, մեր մարմինները միշտ Աստծուն են ծայել, երկրորդ, որ մենք կարողանանք միշտ այս աշխարհի կերպարանքով չկերպարանվենք, և երրորդ, մտքի նորոգությամբ միշտ նորոգվենք։ Շատերը կան ասում են, ուր էր Աստված, ինչի ես հարցի չմիջամտեց, ինչի ես բանը սենց արեց, հա։ Ես երբեմն դեպքեր ա եղել, ինչ էի ասում, ասում եմ, եղբայր, մինչև ես դեպքին հանդիպելը, հլա արի հետ նայի կյանքը, բա դու ուր էիր Աստծո համար։ Աստուն մոռացել, քո կյանքով ապրում ես, մեկ է հենց նեղն ես ընկնում կամ լենության մեջ ես, ասում ես, Աստված շուշուտ ես հարցս լուծի, ինչի լուծի։ Երբ որ դու քո ամբողջ 10 տարին Աստուն մերժած կյանքով ես ապրում, ու հենց նեղն ես ընկնում, այդ ժամանակ Աստված լուծի։ Վերջերս մի հիվանդանոց էին գնացել, այդ դեպքը պատմել եմ ձեզ երևի, այդ մարդու երեխան հիվանդանոցում մահացավ, ու կնոջը փաթաթվել, լացում, գոռում, ասում, Աստված ունես, դու չկաս, ամբողջ ժողովուրդը նայում է այս մարդուն, ես եղբայրներից մեկի հետ էինք, մենք աղոթ կարեցինք ու շարունակեցինք, չէինք կարող մոտենալ այն փոսային այդ մարդու հետ, բայց ինչ մտածեցի, լավ, բա մինչև այդ, մինչև երեխուդ հետ այդ բանը պատահել, օրինակ, մենք ինչի չենք հիշում այդ Աստծուն։ Այսօր մեր մեջ նոր մարդիկ են գալիս, կամ հին մարդիկ են հայտնվում, ինչու, որովհետև հիմա գնացել են աշխարհ, տեսնում են, որ վատ բաների են հանդիպել, Աստծուն թողնել իրանց վերջը տվես, նորից հետ են գալի, մենք շատ ուրախ ենք այս մարդկանց համար, բայց լավ չէր, որ չգնայինք, լավ չէր, այդքան բաներ չթողնեինք, չկորցնեինք, միշտ Հիսուսի հետ լինեինք, դրա համար է մեր Տերը միշտ մեզ ոչ անում, որ ամեն օր մեկտեղ հավաքվելը մի թողեք, ինչքան կտեսնեք օրերը չարեն, քուր աղբերներով շատ հավաքվեք, շատ աղոթ կարեք, մի լքեք իրար, ուրեմն տեսնում ենք, որ Աստվածամայրը Աստվածաշնչում այն կերպարներից մեկն է սիրելիներ, որ Աստված իրան շատ բարձրացրեց, և այսօր գիտեք Աստվածամայրը աշխարհի շատ երկրներում գնում, հայտնվում, հրաշքներ է կատարվում, և մարդիկ դարձ են գալիս,
Եվ այս մանը Աստվածը թույլ տալիս ինքն է անում մեր Տերը։ Ուրեմն տեսնում ենք ավետարանում շատ խոսքեր կան, որ մենք սխալ չհասկանանք Աստվածամոր մասին։ Եվ չմտածենք, որ Հիսուսը ով կին ասելով կամ իմ հայրս, մայրս սրանք են, ոչ թե նրանք, երբեք այս բանը ի նկատի չունի, հա։ Մենք ավելի զգուշավոր լինենք, ավելի ճիշտ ընկալենք Աստծո խոսքը եւ հիշենք, որ այսքան տարի, որ մեր եկեղեցին այսքան մեծարել է մեր մամային, հա, կամ մենք այսքան տարի տեսել ենք խաչքարը համբուրել է եւ այլն, սրանք կրապաշտական բաներ չեն։ Եթե առանց հավատքի ենք մենք այս բաները անում, ամեն ինչն էլ կուրկ կդառնա մեր համար։ Այդ նույնն է, որ ես այսօր գնամ արտասահման, երեքուս նկարը կարոտից բռնեմ, պաչեմ, կողքից ընկերը ինձ ասի, Լևոն ջան, բայց գիտեի դու քրիստոնյա ես, ասեմ, ի՞նչ ա եղել։ Ահա, այս նոր նկարը պաչիր, դու պետք է Աստծուն պաչես մենակ, ես այդ նկարը պաչում, այ քեզ բան։ Բայց նկարը պաչելով ոչ թե ես այդ նկարն եմ պաչում, այլ իմ հոգին պատուհանա բացում այդ նկարը, որ ես հոգեպես կապնվեմ իմ ընտանիքի հետ, օրինակ իմ երեխու քաղցրությունը կարոտ առնեմ այդ նկարով, բայց չեղա, որ այդ նկարն եմ ես պաշտում, հասկանում եք էությունը ի՞նչն է։ Մենք սենց ենք նայում ամեն ինչին, հա, ոչ թե զուտ այդ խաչքարը, մարդ կա քար ես դու տենում, բայց ես է խաչքար եմ տենում, կամ մարդ կա ասմա դուրը կեք պաչում եկեղեցի մտնելու, ծան դե արի բացածի, ես էլ ասմա մախբեր, ավետանում գրածա, Հիսուս ասմա ես եմ դուրը, ես էլ պաչում եմ Հիսուսին, դու դուրն ես պաչում, ես է Հիսուսին եմ պաչում, ինչ անենք, վերջը, տարբեր բաներ կա, եւ ավետանում էլ ասմա ինչը հավատքով չի մեղքը, ինչ որ անում ենք հավատքով անենք, մանավանդ Աստծո կանքի հետ կապված ամեն բաները։ Մեր կյանքում հավատքը այնպիսի մի բան է, որ ամենտեղ մեզ պետք է գալի։ Ծեր եմ ես երիտասարդ թե երեխա, հավատքը մեր կյանքի անբաժանելի մասը պիտի լինի։ Ու հիշում եք անցած քարոզը մենք ասացինք, երկու բանի համար միշտ աղոթենք, մեր հավատքը ավելանալու եւ սիրո համար, հա։ Որտեղ մեր Տեր էս երկու բաները ասեց, արդյոք որ գամ երկրորդ անգամ ես հավատ պիտի գտնեմ ձեր մեջ, կենթանի հավատքի մասին է, այսօր սնապարտ հավատացյալներ կան, կեղծ հավատացյալներ կան, սրանց մասին չի խոսքը, անկեղծ հավատավորներ Աստված որ գա պիտի գտնի, դա Աստված որ գտնի ու այդ մարդիկ էլ մենք լինենք, ու այն մարդիկ, ովքեր փափակ ունեն միշտ Աստծո կամքը կատարելու, Տերը թողորտի ամենքին զորացնի եւ իրոք ես Աստվածամոր ավետման տոն մեր թող օրտաբեր լինի մեր ազգի համար, մեր մայրերի համար, հա՞։